Վաղարշապատի թիվ 2 հատուկ դպրոցը գործում է 1980 թվականից, այստեղ սովորում են մտավոր խնդիրներ ունեցող 6-ից 16 տարեկան շուրջ 115 երեխա։ Յուրաքանչյուր աշակերտի հետ անհատական ուսուցում է տարվում։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի սոցիալական բաժին նորերս նվերներով այցելեց նաև այս երեխաներին։ Սոցիալական ծառայությունը տարբեր կարույցների ու անհատների հետ է համագործակցում։ Այս այցելությունը ՅՈՒՆԻՍԵՖ-ի հայաստանյան գրասենյակի հետ համատեղ էր։ Կրկին ՅՈՒՆԻՍԵՖ-ի հետ եւս մեկ համատեղ ծրագիր այցելություն Էջմիածնի թիվ 6 դպրոց։ Այցերը շարունակական են լինելու, թե մեր գրասենյակի իմաստով, թե համագործակցությունների եւ մասնավորապես ՅՈՒՆԻՍԵՖ-ի հետ։ Իրենք էլ են լավ զգում, որ հյուրեր են գալի, իրենք էլ են հետաքրքրվում, հարցեր են տալիս, ասենք երեխեքի առօրյան ինչ-որ չափով փոխվում է, ու իրենք էլ այդ եկեղեցական դասերին շատ լավ մասնակցում են, այդ միջոցառումներին մեծ սիրով են մասնակցում։ Գիշերօթիկ դպրոցի մշտական հյուրերն են նաև Գևորգյան հոգևոր ճեմարանի սաները։ Դպրոցներ այցելությունը ճեմարանի ծրագրերի անբաժան մասն է, և այդ ավանդույթը լսարանից լսարան է փոխանցվում։ Շաբաթական 1-2 անգամ ճեմարանականներն այցելում են այս երեխաներին, հայ եկեղեցու պատմություն դասավանդում, աստվածաշունչ մեկնում, զրուցում նրանց հետ։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի սոցիալական ծառայության գրասենյակը շարունակում է իրային ու դրամական օգնություն ցուցաբերել սոցիալապես անապահով մարդկանց։ Նախորդ տարի շուրջ 80 միլիոն դրամի օգնություն է տրամադրվել կարիքավորներին, իսկ վերջին 3 ամսում հայ օգնության ֆոնդի եւ Ռուսաստանի ու Նոր Նախիջևանի թեմի աջակցությամբ շուրջ 30 միլիոն դրամի օգնություն է բաշխվել։ Ժամանակի ընթացքում աջակից կազմակերպությունների ու անհատների թիվն ավելանում է։ Այս մի քանի օրերին շուրջ 5 միլիոն հայկական դրամի օգնություն է, որ ցուցաբերվել է։ Պարզապես այս դեպքում մենք փոքրինչ խախտել ենք մեր հաստատած ավանդույթը, որովհետև սովորաբար յուրաքանչյուր ամսվա 15-ին մոտիկ կիրակի օրն է, որ մենք ընդհանուր համագումարի ենք գալիս կամ հրավիրում ենք մեր շահառուներին, ելնելով նրանից, որ առաջիկա 2 ամիսների ընթացքին մենք հաշվետվություններ ունենք կազմելու, նպատակ ունենք արձակուրդ գնալու, ինչպես նաև հավաքագրած ունենք ավելի քան 1000 դիմումներ, որոշեցինք փոքրինչ ավելի շուտ արձագանքել։ Գրասենյակը հայտարարում է, որ նոր դիմումներ առաջիկայում չի կարող ընդունել եղածներին պատշաճ ընթացք տալու համար, սակայն Արարատյան հայրապետական թեմի, World Vision եւ UNICEF կազմակերպությունների հետ բաժինն առաջիկայում բազմաթիվ ծրագրեր ունի իրականացնելու։ Օրերս էլ հայոց բանակի տարբեր ստորաբաժանումների ներօգնություն փոխանցել եւ ստացել այս պատվոգիրը։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Գևոր Ավակյան, Եկեղեցական Կյանք։